Բարի առավոտ։ Բարի լույս, սիրելի հեռուստատիտողներ, այսօր սեպտեմբերի 29-ն է օրը ուրբաթ։ Նյումեք հրատարակչությունը այսօր ներկայացնում է Աստվածաշնչից հետո քրիստոնեության մասին երկրորդ ամենահայտնի գիրքը Կլայվ Սթեփլս Լուիսի «Զուտ քրիստոնեությունը»։ Գիրքը համաշխարհային բեսթսելեր է, գրքի համար հիմք են դարձել հեղինակի Կլայվ Սթեփլս Լուիսի ռադիոհաղորդումները, որոնք հեռարձակվել են երկրորդ աշխարհամարտի ընթացքում։ Մենք առաջարկում ենք դիտել գրքի մասին պատմող տեսանյութը, հետո գրքի մասին խոսենք մեր հյուրերի հետ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչությունը եւ Նյումեգը ներկայացնում են հուն մատենաշարի Անդրանիկ գիրքը։ Քրիստոնեության մասին ամենահայտնի գործը։ Բրիտանացի գրող, աստվածաբան ու քրիստոնեության ջատագով Կլայվ Սթեփլս Լուիսի «Զուտ քրիստոնեություն» գիրքը։ Կրոնական բարձ ձևակերպումներից զերծ, ընկերական ոճով զրույց, որտեղ 20-րդ դարի մտավոր հսկաներից եւ իր ժամանակի ամենաազդեցիկ գրողներից մեկը առանց պաթոսի պարզ օրինակներով ցույց է տալիս, թե ինչ է քրիստոնեությունը, ինչու Աստված իր միածին որդուն Հիսուս Քրիստոսին ուղարկեց աշխարհը փրկելու, ինչպես եւ երբ աղոթել, ինչպես ընկալել քրիստոնեական մյուս պատվիրանները։ Կլայվ Սթեփլս Լուիս, «Զուտ քրիստոնեություն»։ Կլայվ Սթեփլս Լուիսը 20-րդ դարի մտավոր հսկաներից էր եւ իր ժամանակի ամենաազդեցիկ գրողներից մեկը։ Եղել է Օքսֆորդի համալսարանի անգլիական գրականության գիտաշխատող, Քեմբրիջի համալսարանի միջնադարյան եւ վերածննդի անգլերենի ամբիոնի ղեկավար։ Կլայվ Սթեփլս Լուիսը գրել է 30-ից ավելի գրքեր, որոնցից ամենահայտնին «Զուտ քրիստոնեությունն» է։ Նյումեք հրատարակչությունն այն թարգմանել է հայերեն եւ հրատարակել Մայր Աթորի երաշխավորությամբ։ Քանի որ գրքի թարգմանիչը այս պահին երկրում չէ, Նյումեք հրատարակչությունը տեսակապով հարցազրույց է ունեցել նրա հետ, Հայկազուն քահանա Սահակյանին հետ։ Ես առաջարկում եմ, այո, թարգմանիչն է, բայց դա գտիտեն գովազդից անմիջապես հետո։ Կլայվ Լուիսը անձամբ եղել է աթեիստ և ապա ընդունել է քրիստոնեություն, անցնելով պատերազմի դաժան ճանապարհ, և այդ պատճառով իր ներքին ապրումների և մտորումների հետևանքով ձևավորված իր համոզումը այնքան ամուր է, որ ինքը կարողանում է նաև պարզ և մատչելի մեզ հասանելի օրինակներով այդ ճանապարհով մեզ անցկացնել։ Նաև չափազանց կարևոր է, որ Կլայվ Լուիսը իր ապրած ժամանակով մեզնից չափազանց հեռու չէ և իր վերած օրինակները մեզ հասանելի են։ Ինքը խոսում է թե հոգեբանության, հոգեվերլուծության, իր ժամանակ նորագույն ձեռքբերումների տեսակետից, անդրադառնում է տարբեր գիտական ուղղությունների և այդ գիտական ուղղություններից օրինակներ է բերում քրիստոնեական իր համոզումը մեզ փոխանցելու համար։ Իր գիրքը սկսում է ընդհանրապես ճշտի ու սխալի մասին խորհրդածություններով, որը որ հասանելի կլինի ցանկացած մարդու համար։ Եվ եթե մենք փորձենք հետևել իր տրամաբանությանը, ապա կարծում եմ անխուսափելիորեն պիտի եզրահանգենք նույն այն կետով, որը որ ինքը իր գրքում ներկայացնում է. Տարապանքի ու ցավի այն ճանապարհը, որտեղ որ մենք նրա ազգը գտնվում է, այս գիրքը չափազանց կարևոր ասելիք ունի, նախ որովհետև գրվել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, այսինքն հեղինակը ինքը որպես քրիստոնյա անցել է ճանապարհը պատերազմի, անցել է ճանապարհը ռմբակոծությունների և ինքը իր հավատքը անսասան պահելու ճանապարհն է մեզ նաև փոխանցում։ Չափազանց մեծ և կարևոր հարցեր են առաջանում պատերազմների և այլ փորձությունների ժամանակ, որոնք որ պատահում են ազգերին, մասնավորապես մեր հայ ժողովրդին։ «Զուտ քրիստոնեություն» գիրքը առանց մեր ժամանակների մարդկանց հաճախ վանող միջնադարյան բարդ ձևակերպումների մեզ այսօրվա լեզվով ուղղություն է տալիս, թե ինչպես ապաշխարությամբ Աստծուն ապավինելով ու վստահելով, ճանաչելով այդ Աստծուն առաքինության ճանապարհներով կարելի է քայլել և ինչ ակնկալիքներ կարելի ունենալ Աստծուց, ինչպես անել, որ մեր քրիստոնեական կյանքը բարելավվի և Աստծո օրնությունն ու խնամքը մեր ազգին վերադառնա։ Ուրեմն, այս իմաստով «Զուտ քրիստոնեություն» գիրքը չափազանց կարևոր է մեզ համար։
Բարի առավոտ, եւ այս պահին մեր տաղավարում է Զուտ քրիստոնեություն գրքի վերստուգող խմբագիր Տաթևիկ Նալբանդյանը, բարի առավոտ։ Բարի լույս, Տիկին Նալբանդյան, գիրքը գրվել է երկրորդ աշխարհամարտի տարիներին, ինչով է այն այդքան հետաքրքիր, որ այսքան տարիներ շարունակ դեռ մնում է համաշխարհային բեսթսելեր եւ նույնիսկ կոչվել է երկրորդ ամենահայտնի գիրքը Աստվածաշնչից հետո։ Գիտեք, ոչ միայն այդ տարիներին է գրվել, այլև շատ ավելի կարևոր հանգամանք Clive Lewis-ը որպես զինվոր մասնակցել է երկրորդ համաշխարհային պատերազմին։ Այսինքն այդ պատերազմի արհավիրքը ինքը մոտիկից տեսել է, իր մաշկի վրա զգացել է, եւ այդ պատերազմի բովով անցած մարդու պատկերացումները բարոյականության, քրիստոնեական բարոյականության մասին շատ հետաքրքիր են այսօր մեր համար, որովհետեւ այսօր էլ պատերազմը մեր համար, եւ գիտեք, այս գիրքը քրիստոնեական ճշմարտությունների մասին է, որոնք թվում է, թե հայտնի են բոլորին, 2000 տարի հայտնի են բոլորին, այնուամենայնիվ յուրաքանչյուրը, ով բախվում է դրան, բազմաթիվ հարցեր են նրա մեջ առաջանում, օրինակ հենց այս ձեր հարցի առիթով ասեմ, օրինակ քրիստոնեության առաքինություններից է ներումը, եւ ընդհանրապես ներումը շատ մարդիկ համարում են շատ գեղեցիկ գաղափար, բայց մինչեւ այն պահը, երբ իրենք են կանգնում այդ երկընտրանքի առաջ, ներել թե չներել, եւ հաճախ այս հարցին դժվար է լինում գտնել պատասխան, նույնիսկ ամենակենցաղային հարցերում առավել եւս բարդ է այդ երկընտրանքը պատերազմի ժամանակ, բայց ներել չի նշանակում արդարացնել, ասում են Լուիսը, եւ այս հարցում նա շատ հստակ դիրքորոշում ունի, այսինքն սիրիր քո թշնամուն չի նշանակում, որ նրան չպիտի պատժես, այսինքն շատ հստակ դիրքորոշում է արտահայտում, որ քրիստոնյա զինվորը պատերազմի դաշտում սպանում է թշնամուն, քրիստոնյա դատավորը մահապատժի է ենթարկում, դատապարտում հանցագործին, այսինքն այս երկու շատ կարևոր հարցերում նա շատ հստակ դիրքորոշում է արտահայտում, երկու դեպքում էլ իրավացի են այս կատարողները, եւ որպես օրինակ նա բերում է հենց քրիստոնեական ասպետի կերպարը, որը լրիվ սպառազինությամբ պատրաստ է պաշտպանել բարի գործը, այսինքն ակնարկ անգամ չկա բանակը լքելու կամ պացիֆիզմի մասին, ընդհանրապես պացիֆիզմը ինքը համարում է մեծ մոլորություն, եւ այս շատ վիճելի եւ տարակուսելի հարցերի շուրջ ինքը շատ հստակ իր դիրքորոշումը արտահայտում է, բայց միևնույն է, Աստվածաշնչում հիմա շատ հավատացյալներ չա կամ գուցե ըմբոստանան, ասեն, որ չէ, որ այնտեղ ները իր երբ ապտակում են երկրորդ այդ մյուս այդ իհարկե այդ ամենի իր խորհուրդներ ունի, բայց միևնույն է, այդքան բացառիկ ներողամտության մասին է, իսկ սանդղակը եւ այդ կետը որտեղ պետք է բարկանանք, որտեղ նեղանանք եւ երբ պատժենք, այո, դրա համար հարկավոր է հետևել հենց այս անգլիացի աստվածաբանի մտքին, ես հենց դրա համար ասեցի պատերազմի բովով անցած մեկին, որը հետո մեկնաբանում է այն, ինչ այն առաքինությունները, որոնք մեզ քրիստոնեությունն է տալիս, այո, իդեպ տեսանյութում նշվեց, որ նա եղել է մինչ քրիստոնեություն ընդունումը աթեիստ, այսինքն եղել է աթեիզմի հետևորդ, ինչը իրեն ստիպեց այդպես վերաիմաստավորել այո կյանքը, կարծում եմ ընդհանրապես որոնումները գաղափարների, մտքերի, դիրքորոշումների մտածող մարդուն հատուկ են, եւ նա տարբեր ժամանակներում տարբեր ազդեցություններով կարող է փոխել իր տեսակետները, ընդ որում նա հենց այդ պատերազմի տարիներին է աթեիստ եղել, իսկ հետո արդեն փորձել է պաշտպանել քրիստոնեական հավատը, եւ այս գիրքը հենց այդ հավատի աստվածաբանական, փիլիսոփայական, էթիկական կողմերի մասին է, որն Տաթև վերջի շրջանում մենք ոչ միայն աստվածաշնչյան, այլ նաեւ Լուիզի նույնիսկ առաջարկած տարբերակներին չենք հետևում, շատ դաժան ենք վարվում միմյանց հետ, այսինքն հերթի մեջ չներելով միմյանց, առօրյա շփումների մեջ չներելով միմյանց, կոպտելով նույնիսկ, կոպտելով երբեմն, սա կարող է մեզ բերել բալանսի, իհարկե սա չներելու չափաբաժնով ներելու մասին է, բայց նաև գուցե մեզ բալանսի բերի, իհարկե այնտեղ շատ հետաքրքիր պատասխաններ կգտնեք բազմաթիվ հարցերի, օրինակ մարդիկ կրոնի մեջ
ընտրում են հանգստություն։ Բայց Լուիսը ասում է, հանգստությունը մի բան է, որը չես կարող գտնել, եթե միայն հանգստություն ես փնտրում։ Օրինակ ասում է, եթե փնտրես ճշմարտություն, շատ հնարավոր է, որ ի վերջո գտնես նաև հանգստություն։ Բայց միայն հանգստություն փնտրելով դու չես գտնի ոչ այն, ոչ այն։ Հնարավոր է գտնել ճշմարտություն։ Խոսքը փնտրելու մասին։ Խոսքը փնտրելու մասին է եւ գտնելու։ Իսկ դա շատ մարդու առաջ շատ իր հարցերի պատասխաններ է բացում։ Տաթև մատչելի լեզվով է գրված, այսինքն աստվածաշնչյան այդ երբեմն քողարկված մտքերը մեզ համար պարզ լեզվով են ներկայացված։ Այո, իհարկե, շատ մատչելի, մեզ համար անծանոթ մատչելի լեզվով է գրված, քանի որ ինչպես սկզբում նշեցիք, ռադիոզրույցներ են եղել եւ ռադիոզրույցը բնականաբար շատ մտերմիկ տոն է ունեցել եւ դա վերածելով գրքի նա փորձել է պահպանել այդ զրույցների պարզությունը եւ մտերմիկ տոնը։ Ինչ է կարծում Տիկին Նալբանդյան, մենք ինչքանով ենք հեռու քրիստոնեությունից եւ առհասարակ հենց հավատքից։ Դեպի լինելով առաջի քրիստոնեությունը ընդունած երկիրը։ Երբ որ այս գիրքը կարդանք, կտեսնենք թե ինչքան ենք հեռու, որովհետեւ մենք հենց այդ հարցերի մասին շատ խորը չենք մտածել։ Այո, մենք սիրում ենք մեր հավատը, մենք հավատարիմ ենք նրան, մենք մեզ համարում ենք քրիստոնյա, բայց աստվածաբանական, փիլիսոփայական ու բարոյական շատ հարցերի մեջ առանձնապես չենք խորանում։ Մենք գտնենք պատասխան, ինչու են 2000 տարի առաջ կամ առաջին ընդունել քրիստոնեությունը, բայց ամենահեռուն գտնվում քրիստոնեությունից գրքում։ Գիտեմ, ես գբերի այդ նաև այո, բազմաթիվ հարցերի պատասխաններ կան այս գրքում, որ կարելի է եւ ինքնավերլուծության մղող շատ թեմաներ կան եւ շատ զրույցներ։ Այս գիրքը նաև հարազատ է աշխարհի շատ երկրների ընթերցողներին, բեսթսելեր է, աստվածաշնչից հետո երկրորդ կարդացվող գիրքը։ Ի վերջո ինչու՞, իր մեկնությունների հաշվին, իր մեկնաբանությունների։ Գիտեք, ինքը հենց իր հեղինակը հենց առաջաբանում ասում է, որ ինքը փորձել է զերծ մնալ քրիստոնեական տարբեր քրիստոնեության տարբեր ճյուղավորումների տարաձայնություններից, այսինքն ուղղափառություն, կաթոլիկություն, բողոքականություն, այս բոլորի մեջ կան հիմնադրույթային տարաձայնություններ։ Ինքը փորձել է վերցնել, ինչպես ինքն է անվանել, զուտ քրիստոնեությունը, ընդհանրական քրիստոնեություն, այն ինչ բոլորի համար անվիճելի է, քրիստոնեական ճշմարտությունները, այսինքն փորձել է այնպես անել, որ իրեն չշեղեն այդ տարաձայնություններն ու վեճերը, այլ եւ խոսել բուն էության մասին, քրիստոնեության էության մասին։ Իսկ որն է այդ քրիստոնեության հենց բուն էությունը։ Դե դա մեծ այս հատորի միջոցով նա կարող է բացատրել, որովհետև այդ էությունը բացատրվում է եւ ասենք քավություն, առաքինություններ, բոլոր քրիստոնեական բոլոր Տաթև, դե մեզ ասեք, ինչպես սիրել Թշնամուն։ Ես հենց քիչ առաջ ասեցի, որ սիրել չի նշանակում արդարացնել, այսինքն ոչ թե ես ասեցի, այլ Լուիսն է։ Ինձ որն է այսօր սիրելը։ Այսինքն սիրել նաև պատժելու միջոցով, այսինքն սիրել այն սահմանի վրա, մինչև ընդհանրապես իրենք դա ներկայացնում են այսպես, որ ատել ոչ թե մարդուն, այլ նրա գործերը, այսպիսի բաժանումներ են նաև անում, բայց սերիշ քո թշնամունը, բայց ատիր մեղքերը, ամբողջ խնդիրն այն է, որ դավաճանության, դաժանության նկատմամբ ատելությունը, քրիստոնեությունը ոչ մի կերպ չի նվազեցնում, փորձ չի անում անգամ նվազեցնելու։ Ինձ թվում է երբեմն, որ քրիստոնյա մարդը առհասարակ ինքը ծնված չի ատելու համար, դրա համար դա շատ բարդ է տրվում։ Եվ ներման շնորհի մասին կուզենայի մի փոքր խոսենք, որովհետև այս պահին մենք այն ճգնաժամի մեջ ենք գտնվում, որ բոլորիս անհրաժեշտ է այդ շնորհը։ Ինչպես գալ այդ բացառիկ ներման։ Հենց նոր ես խոսում էի դավաճանության եւ դաժանության աններելի լինելու մասին, այսինքն ես մեջ բերում էի Լուիսի այդ համոզմունքը դիրքորոշումը։ Մեզ նաև հետաքրքիր է, տեսեք, այնտեղ նաև ասում են ինչպես աղոթել։
Ի վերջո մենք չգիտենք աղոթելու ձևերը։ Օրինակ եթե մի մեկը չի կարդացել Լուիզին, ինչպես եւ մենք, եւ ես ազնվորեն գտնվում եմ մեր հասարակության զգալի հատվածը, օրինակ ինչպես են աղոթում։ Դա արդեն շատ խորը թեմա է, ճիշտ ասած, որովհետեւ դու պետք է պատրաստ լինես այդ աղոթքին, այսինքն քո ամբողջ հոգով, էությամբ դու քավությամբ բոլոր տեսակի այդ քրիստոնեական կանոնների միջով պիտի որ անցած լինես, որպեսզի հասնես աղոթքին։ Շատ լավ, մենք այսօր նաև հոգևորական ենք ունենալու մեզ մոտ, իհարկե այս հարցերը նաև նրանց կտանք ձեզ, այո, ձեզ ավելի շատ ուղղակի հետաքրքիր է ձեր կարծիքը այդ թարգմանելիս եւ ի վերջո վերստուգիչ այդ խմբագրական աշխատանքը իրականացնելիս, ձեր մեջ համոզմունքներ, գաղափարներ կամ հարցեր առաջացան, ի վերջո ամեն դեպքում սա մի թեմա է ամենամեծ փիլիսոփայությունը, որտեղ անդադար կարելի է մտածել։ Իհարկե, միշտ առաջացնում են հետաքրքիր գրքեր, ինչ խաղացիք դուք, օրինակ, կա ինչ-որ մի բան, որը վերցրել եք ձեզ համար, առանձնացրել։ Իհարկե, մտածողության շատ շերտեր է բացում այս գիրքը։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար եւ ում խորհուրդ կտաք, որ կարդան այս գիրքը, օրինակ, ինչ տարիքային շերտի համար է նախատեսված ասես։ Դե մի քիչ ավելի հասուն մարդիկ։ Հասուն տարիքում։ Այո։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, մենք անցնենք առաջ եւ արդեն հիմա գիտենք գովաստ, որից հետո արդեն կշարունակենք մեր զրույցը։ Դե դիտենք տեսանյութը, այո, տեսանյութը հենց հիմա կարող ենք դիտել։ Զուտ քրիստոնեության գրքի եւ դրա հեղինակի մասին է գովազդից հետո։ Հասուն տարիքում վերադառնալով քրիստոնեությանը, Clive Staples Lewis-ը դարձավ հայտնի աստվածաբան ու քարոզիչ։ Զուտ քրիստոնեությունը կրոնական թեմաներով նրա գլխավոր գիրքն է, այն հոգևոր ուղեցույց է դարձել միլիոնավոր ընթերցողների համար ու կոչվել քրիստոնեության մասին երկրորդ գիրքն աստվածաշնչից հետո։ Զուտ քրիստոնեություն տերմինը հեղինակը վերցրել է 17-րդ դարի պուրիտանական քարոզիչ Ռիչարդ Բաքստերից։ Զուտ քրիստոնեությունը լույս է տեսել 1952 թվականին։ Գրքում քրիստոնեության մասին հեղինակի ռադիոհաղորդումներն են, որոնք նարել է երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Զրույցները հրատարակվել են 3 առանձին մասերով՝ ռադիոզրույցներ, քրիստոնեական վարք եւ անհատականությունից անդին։ Հեղինակն ընթերցողին խորհուրդ չի տալիս, թե որ եկեղեցու հետևորդ պետք է դառնալ՝ անգլիական, կաթոլիկ թե մեթոդիստական, բայց ասում է, թե ինչու ձայնագրեց քրիստոնեության մասին ռադիոհաղորդումները ու հետո նաև հրատարակեց դրանք։ Քրիստոնյա դառնալու պահից սկսած միշտ համարել եմ, որ լավագույն ու հնարավոր է միակ ծառայությունը, որ կարող եմ մատուցել իմ անհավատ մերձավորներին, բացատրել է եւ պաշտպանելն է հավատը, որն ընդհանուր է եղել բոլոր ժամանակների գրեթե բոլոր քրիստոնյաների համար։ Լուիսը մեկ այլ հայտնի բրիտանացի գրող մատանիների տիրակալ էպոպեայի հեղինակ Ջոն Տոլկինի մոտ ընկերն էր, երկուսն էլ սովորել են Օքսֆորդում, ու հենց նրա շնորհիվ Քլայվ Լուիսը վերադարձավ կրոնին ու քրիստոնեությանը։ Լուիսը կրոնների հանդեպ հետաքրությունը կորցրել էր դեռ տարիքում իր աթեիզմ դասախոսի ազդեցությամբ։ Տոլկինը կաթոլիկ էր ու հույս ուներ, որ ընկերն նույնպես կդառնա կաթոլիկ, բայց նա ընտրեց անգլիական եկեղեցին, որտեղ մկրտվել էր։ Գրաքննադատները, աստվածաբանները գիրքը կոչում են լուսավորչական, միսիոներական, էկումենիկ, ու չնայած վերնագիրը զուտ քրիստոնեություն է, բովանդակությունը ոչ պարզ է, ոչ էլ պարզունակ։ Գրքի գլուխներից մեկն այդպես էլ կոչվում է. քրիստոնեությունը հեշտ է, թե դժվար։ Հեղինակը բացատրում է, ինչու ենք մենք աղոթքի ժամանակ ասում հայր մեր, ինչու ենք ուզում նմանվել Աստծո որդուն։ Լուիսը խոստովանում է, որ նույնիսկ 100 կիլոմետր չի մոտեցել քրիստոնեական աստվածաբանության Աստծուն։ Միայն գիտի, որ գոյություն ունի մի բան, որը ղեկավարում է տիեզերքը եւ ի հայտ է գալիս օրենքի տեսքով, ինչն էլ մղում է ճիշտ վարվել եւ զղջալ սխալ գործելիս։ Բարի առավոտ, մենք շարունակում ենք զրուցել զուտ քրիստոնեություն գրքի մասին։ Հիմա մեր տաղավարում է Թովմաս Ուրարակիր Արաքելյանը, նա Տավուշի թեմի երիտասարդաց պատասխանատուն է, նաև հայտնի բլոգեր, վստահ եմ նրան տարբեր սոցիալական մեդիաներով տեսել եք, որ աստվածաշունչն է ավելի պոպուլյար է դարձնում, ավելի ընկալելի, հատկապես երիտասարդների համար, ինչու՞ չէ, մեծերի, ովքեր այդ մեկնությունները դժվար են հասկանալ։ Բարի Լուիս։ Բարի Լուիս։ Բարի Լուիս։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեզ մոտ եւ այսպես Clive Staples Lewis-ը։ Այո։ Այսքան խոսեցինք այս հարցը, քրիստոնեությունը հեշտ է թե դժվար։ Քրիստոնեությունը չի կարող չափվել այս կատեգորիաների մեջ, հեշտ կամ դժվար։ Քրիստոնեությունն անշուշտ խորն է,
քրիստոնեությունը չի չափվում տրամաբանությամբ, մեր գիտակցությամբ, այլ դա զգալու կրոն է ավելի շատ։ Իսկ զգացմունքը կարող է լինել հեշտ կամ դժվար։ Կարելի է սիրել հեշտորեն կամ դժվար սիրել։ Չէ, զգացմունքը այնուամենայնիվ պետք է զգալ։ Իսկ այս զգալու կարողություն ունենալը անշուշտ կարող է երբեմն նաև դժվար լինել, կախված թե ինչ օրերում ենք մենք այսօր ապրում։ Շատ լավ, գիրքը, տեսեք, Աստվածաշնչից հետո կարծես էլի իր տպականակով բավական մեծ է, ձեզ դուր եկել է գիրքը։ Դե անշուշտ սա շատ կարևոր գործ է եղել զրույցի առումով, ընդհանրապես քրիստոնեական գրքեր, որոնք կարողանում են զրուցել մարդու հետ, ոչ թե ուսուցանել նրան բարձրից, այլ կարողանալ հավասարը հավասարին բերել մի սեղանի շուրջ և քննարկել, զրուցել ու ստեղծել ընկերական միջավայր, սա շատ կարևոր է, ինչը բնականաբար չկար միջնադարում, բայց լավ է, որ ժամանակակից աշխարհում եղել են նման հեղինակներ, ովքեր ստեղծել են քրիստոնեությունը պարզապես սոսկ կամ ինչպես շատ գեղեցիկ ընտրվել է վերնագիրը հայերեն թարգմանության մեջ զուտ քրիստոնեության մասին խոսելու սրույցը կամ լոկ քրիստոնեության, բայց կարծում եմ զուտ քրիստոնեությունը իրոք ամենալավ տարբերակն է հայերեն։ Քրիստոնեության մասին զրույցների շարք է, որ ինչպես արդեն ասվեց, պատերազմի տարիներին կարիքը կար զրուցելու, ինչպես եւ այսօր կարիքը կա քրիստոնեության մասին խոսելու, ու կարծում եմ, որ դա երբեք իր ակտուալությունը չկորցնող թեմա է։ Ռադիո զրույցներ են եղել, որոնք վերածվել են գրքի։ Եվ գիրքը նրա մասին է, որ քրիստոնեությունը պետք է ապրել եւ ընկալել այնպիսին, ինչպիսին այն իրականում կա, ոչ թե ստեղծել ինչ որ քրիստոնեություն, որը մեզ է կոմֆորտ, որը մեզ համար է լավ, որը պետք է հարմարվի մեր քաղաքական հայացքներին, մեր հասարակական ընկալումներին, մեր մոդայի այս պահի հոսանքներին, այլ այն քրիստոնեությունը, որը իրականում կա։ Իսկ քրիստոնեությունը կրոն է, թե կենսակերպ։ Քրիստոնեությունը կրոն է, բայց պետք է հասկանալ, ինչ է նշանակում կրոն։ Կրոնը կրել բառից է, այն ինչը մենք կրում ենք, մենք կրում ենք մեր կենսակերպը, բայց կենսակերպը միայն մի փոքրիկ հատվածն է կրոնի։ Կրոնը այն, ինչը մենք կրում ենք, եւ կենսակերպը, եւ բարոյագիտությունը, եւ վարդապետական համակարգ է, ուսուցողական շատ մեծ ճանապարհ անցած, եւ Աստվածաշունչն է իր դավանական նյութով, այսինքն պետք չէ բաժանել ու միայն կրոնի մի հատվածի վրա ֆիքսել։ Մենք ունենք նմանատիպ գրքեր հայերեն եւ հայ հեղինակների կողմից, որոնք քրիստոնեությունը ներկայացնում են այսպես մատչելի լեզվով։ Այո, անշուշտ մենք ունենք Մաղաքի արքեպիսկոպոս Օրմանյանի գրքերը, մենք ունենք շատ հետաքրքիր գրքեր ունենք, որոնք ինչով են տարբերվում, օրինակ Լուիսի գիրքը ինչու է համաշխարհային բեսթսելեր, իսկ ձեր նշածները ոչ։ Լսարանն է մեծ, մեր նշածները հայերեն են, սանգլերեն են։ Չէ, բայց ինչու նա չի թարգմանվել, օրինակ օտար լեզուներով չի տարածվել։ Թե դրա անհրաժեշտությունը չի եղել։ Դրա անհրաժեշտությունը եղել է, բայց պետք է հասկանալ, որ հայ հեղինակի եւ անգլիացի հեղինակի շուկան խիստ տարբեր է։ Եվ եթե մենք խոսում ենք վաճառքների մասին, թարգմանվում է, բայց տարածվում է այնքան, ինչքանով որ տարածվել է Clive Lewis-ը, երևի թե այ մոտեցումները տարբեր են։ Ուզում եմ հասկանալ Clive Lewis-ի կատարած աշխատանքը եւ այսպես մեր հայրենակցիկ աշխարհը։ Իրանք նման գրքեր են, նրանց մաչելին որն է, այ դա եմ ուզում հասկանալ։ Մաչելության առումով մենք ունենք նմանություններ, մենք ունենք գրքեր, որոնք անշուշտ նման են։ Իհարկե Clive Lewis-ը իր ժամանակների համար բացառիկ կերպար էր, ոչ միայն իր հանճարը պետք է դիտարկել ոչ միայն ազգային ինչ որ պատկանելու մեջ, այլ համաշխարհային գրականության մեջ ինքը չտեսնված կերպար է։ Եվ Clive Lewis-ը իհարկե այլ եկեղեցու հետևորդ էր ու բնականաբար այս գրքում երբեմն զգացվում են նաև կաթոլիկ, անգլիկան եկեղեցիների ազդեցությունները, այնուամենայնիվ պիտի ասենք, որ տվյալ հրատարակության շատ կարևոր ձեռքբերումներից մեկն է նաև ծանոթագրությունները, որտեղ թարգմանիչը եւ խմբագիրը կարողացել են շատ հմտորեն, շատ ճիշտ տեսանկյունից ներկայացնել բոլոր այն տեղերը, որոնք գուցե տարբերություն ունենան հայ առաքելական եկեղեցու հետ, եւ բոլոր այն կետերը, որոնք հայ առաքելական եկեղեցու աշխարհայացքին չեն համապատասխանում, ծանոթագրություններում մասնավորապես բացատրված են, ինչը իհարկե այս հրատարակության արժեքը բարձրացնում է։ Դե Թոմաս, ես կարծում եմ դուք նույն աշխատանքով եք ասել։ Պարզապես Թոմաս, շատ լավ։ Ես կարծում եմ դուք նույն աշխատանքն եք մեր օրերում կատարում։ Այն ժամանակ ռադիոն է եղել, մեդիաներից եւ հեռուստատեսությունը այդքան չէ։ Հիմա սոցարտակն է, դուք սոցարտակներում մաչելի լեզվով մեզ եւ հանրությանը ուսուցանում եք այսպես, թե ինչ բան է քրիստոնեությունը, ինչպես մենք
աղոթենք, այդ մեկնությունների պատասխանները։ Ի վերջո, այս ամենը կարող է դառնալ նաև գրքի և ավելի հետաքրքիր տարբերակով դուք ներկայացնեք։ Աշունշտ ես հիմա աշխատում եմ իմ գրքի վրա, որը հուսով եմ, որ շատ շուտով լույս կտեսնի։ Իդեպ հենց New Megate համագործակցության հույսով սպասում ենք, թե երբ վերջին շեշտադրումները կլինեն գրքի վրա։ Գիրքը պատրաստ է։ Գիրքը գրեթե պատրաստ է, արդեն դրված է իմ գրասեղանը։ Ինչքան ժամանակում եք գրել։ Գիրքը գրվել է 4 տարում։ 4, նույնիսկ երևի մի քիչ էլ ավել, գաղափարը եղել է շատ ավելի առաջ։ Այնուամենայնիվ ես հարցին կմոտենայի մեկ այլ ծայրից, ոչ թե այն ինչ այն ժամանակ արել է Clive Lewis-ը եւ այսօր անում եմ ես, այն ինչը պատվիրվել է մեզ Պողոս Առաքյալի կողմից, անում ենք բոլորս, այսինքն թե մենք հայ առաքելական եկեղեցում, թե կաթոլիկ որևէ ուղափար եկեղեցու, բոլոր այն մարդիկ, ովքեր փորձում են խոսել քրիստոնեության մասին եւ պարզ ու հասկանալի լեզվով խոսել, օգտագործելով նաեւ ժամանակակից բոլոր հարթակները, իրենք բոլորը կրողն են Պողոս Առաքյալի այն հորդորի, թե քարոզեք քրիստոնեությունը լինելով հրեայի հետ հրեա, հեթանոսի հետ հեթանոս, որպեսզի շայեք թե մեկին, թե մյուսին, յուրաքանչյուրի հետ իր լեզվով խոսելու արվեստը։ Իսկ ինչքանով ենք մենք հերու քրիստոնեությունից եւ ինչքան ենք մոտ, եւ եթե հերու ենք, որոնք են այն խնդիրները, որոնց պատճառով հերու ենք։ Ես դադարել եմ հավատալ մենքին։ Չկա մենք։ Հարցրեք ձեր մասին, եթե ես ձեզ ճանաչեմ, ես կխոսեմ։ Բայց ասել, թե մենք ինչքանով ենք հերու, կամ ընդհանրացնել ինչ-որ բան, ես դրան չեմ հավատում։ Այսօր մեր երկրում մանավանդ ինձ համար ընդհանրացված որևէ բան ասել հնարավոր չէ, որովհետև մարդիկ գտնվում են աժե համակարգային այնքան տարբեր բևեռներում, եւ մանավանդ այս օրերին, այս դժվարին օրերին, այդ աժե համակարգային բևեռները այնքան են զգացվում, բարոյական բևեռները այնքան են զգացվում, զգացմունքի առումով, իրավիճակը վերլուծելու առումով, քրիստոնեական ապրումի առումով, այդ ապրումն ունենալու եւ չունենալու, ունենալու, բայց ունենալու են քրիստոնեությունը, որը Clive Lewis-ն անվանում է ջուր քրիստոնեություն։ Երբ որ դա ջուր է, դա խորք չկա։ Այդտեղ պատկերացումները ընդամենը ինչ-որ բարի պապիկի մասին են, եւ որը թույլ է տալիս իրենց անել ամեն ինչ, եւ որևէ մեկը հանկարծ պիտի չհանդգնի ասել, որ քո արածը վատ է, չասելու համար այլ որևէ բառ։ Բայց հիմա կարծես աշխարհը ամեն ինչ անում է, որ մարդուն քնեցնի եւ հակառակը տանի դեպի սպառող հասարակություն։ Ինչպես կարողանալ այդ ամենին դիմադրել։ Դե նման գրքերը մշտապես փոխում են հունը, եւ ես կարծում եմ, որ լավ գիրքը բոլոր ժամանակներում իրավիճակ է փոխել, եւ մեր հայոց պատմության մեջ էլ քիչ չեն այն դեպքերը, երբ որ ամենա սարսափելի պահին հայտնվել է մեկ լավ գիրք, և այդ լավ գիրքը ամբողջ հասարակությունը առաջնորդել է դեպի փրկություն։ Բայց մեկ կարճ հարցեր, մենք առաջի քրիստոնեությունը ընդունած երկիրն ենք։ Մենք իհարկե դուք ասում եք մեր հասարակության մեջ իհարկե տարբեր ենք, մենք մեկը շատ հավատքով, մյուսը ոչ, մեկ աժեզրկված, մյուսը աժե համակարգով, բայց մենք առաջինն ենք ընդունած, դա կապ չունի։ Եկեք բուդդիզմը այսօր ընդունենք որպես պետական կրոն, և տարածաշրջանում լինենք առաջին երկիրը, որը բուդդիզմ ընդունել է որպես պետական կրոն։ Բոլոր նրանց, ովքեր փորձում են առաջինը քրիստոնեությունը ընդունելու մեջ տեսնել այսօրվա համար, գիտության առումով, եթե մենք հրաժարվել ենք քրիստոնեությունից, ապա մենք խզում ենք նաև կապը բոլոր այն մարդկանց հետ, ովքեր այն ժամանակ ընդունել են քրիստոնեությունը։ Անշուշտ դա կարևոր է, անշուշտ մենք պետք է դա պահպանենք, անշուշտ մենք պետք է դրանով զինվենք որպես պատմական փաստ, բայց այդ պատմական փաստը պետք է ոչ թե լինի ընդամենը, հա, ընդունել ենք քրիստոնեությունը, կարող ենք ընդունած լինել բուդդիզմ, ասում եմ, եթե մենք այսօր բուդդիզմը ընդունենք, կլինենք տարածաշրջանում առաջին պետությունը, որը բուդդիզմը կընդունի որպես պետական կրոն, բայց դրանից չի փոխվի մեր բարոյագիտությունը։ Ամենակարևորը այս պատմական փաստերի, թե ավարայրի, թե մյուս բոլոր մեր պատմական հանգրվանների այն է, որ մենք դա ընդունենք առիգիտություն եւ ապրենք ըստ այդ պատմական փաստի։ Այդ պատմական փաստի արժեքն այսօր մեր առօրյան է։ Մենք ինչքանով ենք Վարդանանց արժանի, մենք ինչքանով ենք այսօր Վարդանի հետ։ Եթե մենք այսօր հասարակական մեր լայն շրջանակներով դառնանք Վասակի գաղափարակիցը, ապա Վարդանի հաղթանակը մերը չի լինի։ Ինչպես ենք դառնում, ինչպես է դա ընթանում, այսինքն դա արդեն Վասակը բերում է հստակ բարոյական արժեհամակարգ,
Պարսիկների հետ առևտուր անելու, ուրեմն առաջնահերթությունը, թշնամուն զիջելու և ինչ-որ ստրկական խաղաղության գնալու ճանապարհը, դե մենք էլ այսօր եթե ասում ենք նույնը ինչ վասակը, այ ուրեմն այս գրքում էլ այդ բարոյական պատկանելիությունը շատ հստակ կա, դու ում կրողն ես, Վարդանի թե Վասակի։ Բոլորս էլ գիտենք Վասակի թեզերը, բոլորս էլ գիտենք Վարդանի թեզերը, պետք է համեմատել նույն առաջինը քրիստոնեություն ընդունելու մասին։ Մենք ո՞ր տրթատի հետնորդներն ենք, մինչև քրիստոնեություն ընդունող տրթատի, թե քրիստոնեությունից հետո։ Դուք ասում եք բաներ, որ ազնվորեն մենք վաղուց այդ մասին չենք մտածել։ Դե հուսով եմ, որ մենք անդադար կլինենք այս խոքման մեջ մանավանդ այսօր ու այս գիրքը վստահ եմ, որ պիտի շատ օգնի։ Վերջին հարցը կուզեի ուղղել, դուք ասում եք, որ պետք չէ նշել մենք, բայց քանի որ քրիստոնեությունը նաև մեծ պատասխանատվություն է և դրա մենք ենք կրելու այդ բեռը, չկրելու գինը որն է։ Քրիստոնեությունը երբեք չի բերում որևէ ուղերձ, որն ուղված է մենքին։ Քրիստոնեությունը անհատի կրոն է, քրիստոնեությունը անձի ներաշխարի այս ինքնուրույն մարդու ընտրության կրոնն է, ազատության մեջ ընտրության, որովհետև եթե չկա այդ ազատությունը, չկա նաև պատասխանատվությունը այդ ազատության։ Այդ պատասխանատվությունը սկսվում է այն պահից, երբ մենք գիտակցում ենք, որ Աստված մեզ տվել է ազատություն և թույլ է տվել ազատորեն ընտրելու, Վարդան ենք թե Վասակ ենք, տրթատ ենք թե տրթատ չենք, քրիստոնյա ենք թե ոչ, ու կարդալու ենք այս գիրքը։ Մեր ամենասրահակությունն էլ իմանա, որ կարողանա այդ բաժանումները հստակ կատարել։ Հիմա դիտենք եվս մեկ տեսանյութ, որտեղ կլսենք գրքում տեղ գտած ամենահետաքրքիր և կարևոր մտքերը։ Տեսանյութն անմիջապես Գովասից հետո է։ Ինչպես սկսվեց աստվածաբանությունը, մարդիկ աղոտ պատկերացում ունեին Աստծո մասին, հետո եկավ մի մարդ և հայտարարեց, որ Աստված է։ Նա այն տեսակի մարդ չէր, որին կարելի էր ճամփա դնել որպես խելագարի, նա այնպես արեց, որ իրեն հավատացին։ Քրիստոնեության և մյուս բոլոր կրոնների ամենակարևոր տարբերությունը գուցե այն է, որ քրիստոնեության մեջ Աստված ստատիկ էակ չէ, ոչ էլ նույնիսկ անձ, այլ դինամիկ, բաբախող զարկերակ, կյանք, գրեթե դրամատիկ, եթե անհարգալից չհամարեք, գրեթե մի տեսակ պար։ Հոր և որդու միությունն այնքան կենթանի և իրական է, որ այդ միությունն ինքնին նույնպես անձ է։ Աստված մեզ համար արեց հետևյալը. Աստծո երկրորդ անձը որդին մարդ դարձավ, որոշակի հասակով, որոշակի քաշով, որոշակի գույնի մազերով, խոսեց որոշակի լեզվով։ Հավիտենական էությունը, որը գիտի ամեն ինչ և ստեղծել է ամբողջ տիեզերքը, ոչ միայն մարդ է դարձել, այլև մանուկ և դրանից առաջ սաղմ կնոջ մարմնում։ Հասկանում եք, թե ինչ են նշանակում հայր մեր բառերը։ Դրանք աներկբայորեն նշանակում են, որ դուք Աստծո որդու տեղն եք դնում ձեզ։ Դուք զգեստավորվում եք որպես Քրիստոս, եթե կուզեք, դուք ձևացնում եք, որովհետև դուք Աստծո որդին չեք, դուք վախի, հույսի, ագահության, նախանձի և ինքնահավանության եսակենտրոն մի կծիկ եք, ամբողջությամբ դատապարտված մահվան։ Քրիստոսին նմանվելու համարձակությունը, որը ստանձնել եք, զայրացուցիչ հանդգնություն է, սակայն տարօրինակն այն է, որ նա է մեզ պատվիրել անել դա։ Եկեղեցին գոյություն ունի միայն մարդկանց դեպի Քրիստոս գրավելու, նրանցից փոքրիկ Քրիստոսներ ձևավորելու համար։ Եթե նրանք չեն անում դա, բոլոր եկեղեցիները, հոգևորականները, առաքելությունները, արարողությունները պարզապես ժամանակի վատնում են, նույնիսկ Աստվածաշունչը։ Աստված մարդացավ հենց այս նպատակի համար, գուցե հենց այս նպատակով է ստեղծվել տիեզերքը։ Ես դեռ նույնիսկ 100 կիլոմետր չեմ մոտեցել քրիստոնեական աստվածաբանության Աստծուն, այնինչն ըմբռնել ու արտահայտել եմ մինչև այս պահը, հանգում է հետևյալին. գոյություն ունի մի բան, որը ղեկավարում է տիեզերքը և իմ մեջ իհայտ է գալիս օրենքի տեսքով, այն ինձ մղում է ճիշտ վարվել և պատասխանատվություն ու զղջում է ծնում իմ մեջ, երբ սխալ եմ գործում։ Եթե 1 միլիոն մարդ աղոթում է նրան երեկոյան ժամը 10-ին, պարտադիր չէ, որ նա ժամանակի այդ փոքրիկ ժամանակահատվածում միաժամանակ լսի բոլորին։ Այդ ակնթարթը և բոլոր մյուս պահերն աշխարհի սկզբից ի վեր միշտ ներկա են նրա համար։ Նա կարող է անսահման ուշադրություն նվիրել յուրաքանչյուրիս, նրա հետ հարաբերություններում դուք մենակ առանձին եք, ասես եթե լինեիք միակ արարածը, որը նա երբևէ ստեղծել է։ Երբ Քրիստոս մահացավ, մահացավ յուրաքանչյուրիս համար, կարծես յուրաքանչյուր ոք միակ ներ աշխարհում։ Բոլոր օրերը հիմա են նրա համար, նա չի հիշում, թե ինչ է կարել երեկ, նա պարզապես տեսնում է դա հիմա, որովհետև թեև մեզ համար երեկն անդառնալիորեն գնացել և կորել է, մինչդեռ նրա համար այն իրականություն է։ Մենք շատ հեռու ենք որոշակի կրոնի Աստծուց, առավել ևս քրիստոնեություն կոչվող կրոնի Աստծուց։ Մենք պարզապես հասել ենք նրան, որ զգում ենք բարոյական օրենքի հետևում կամ մեկը, կամ մի բան։ Մենք
մենք ինչքան խոսում ենք, հասկանում ենք ինչքան սխալ բաներ ենք անում եւ ինչ որ բաներ ինստինկտներով ճիշտ։ Այս գիրքը ձեզ կտա շատ հարցերի պատասխաններ։ Մենք լսում ենք Զուտ քրիստոնեություն գրքից ընտրված հատվածներ եւ շարունակում ենք զրուցել Թովմաս Ուրարակիր Առաքելյանի հետ։ Մենք ձեզ շատ հարցեր ենք այստեղ պատրաստել ենք ու պետք է տանք։ Եվ ի վերջո, այս գիրքը 18-ից բարձր կարդան, կարդան այն ժամանակ, երբ որ ունեն որոշակի քրիստոնեական գիտելիքներ, ի վերջո ում համարմատչել եք լինի։ Ես կարծում եմ 15-16-ից սկսած արդեն պատանիներն էլ կարող են այս գրքին մոտենալ, իհարկե, եթե ունեն ինչ-որ մեկը, որից կարող են հարցնել, խորհուրդներ հարցնել, հարց ու պատասխանի մեջ, զրույցի մեջ լինել։ Անշուշտ լավ կլինի, որ այս գիրքը կարդացած մարդը նաև նախապես ունենա հստակ գիտելիքներ Աստվածաշնչի մասին։ Եվ եթե կարդացել եք Աստվածաշունչը, սա կարող է լինել հաջորդ քայլ ու Թեև այնքան շատ է այս գրքում Աստվածաշնչյան գաղափարները, որ մի կողմից էլ այս գիրքը կարդալուց հետո Աստվածաշունչը կարող է ավելի մատչելի լինել։ Այս դեպքում այն մի քիչ ծեծված արտահայտություն կա, չէ՞, նախատեսված են թերցողների լայն շրջանակի համար, այո, այս գիրքը բավականին լայն շրջանակ ունի, իդեպ իր կոմերցիոն հաջողությունն էլ եւ մեծ տարածումն էլ կապված է նրա հետ, որ ինքը կարող է հետաքրքրել եւ աստվածաբանությամբ լուրջ զբաղվող մարդու եւ սկսնակ քրիստոնյայի, որը ուզում է իր առաջին քայլերն անել։ Այսինքն իր ընդգրկումը շատ մեծ է եւ դա իհարկե կարելի է համարել գրքի առաջ։ Իսկ կան մեկնություններ, որոնք ձեզ հետաքրքիր եւ տպավորել են։ Հենց որ այս գրքի մեջ, այս գրքի մեջ իհարկե շատ գաղափարներ են, որոնք ես կարանձնացնեի, բայց քանի որ արդեն իսկ անդրադարձա այդ մտքին, այդ ջուր քրիստոնեության գաղափարն է, որ ինքը հենց այդպես անվանում է ջրով բացված քրիստոնեություն, երբ մարդիկ ծանոթ չեն քրիստոնեությանը, երբ մարդիկ չեն էլ պատկերացնում ինչ է քրիստոնեությունն ու իրականում ինչ վարդապետական հարուստ ժառանգություն կա եւ մշակութային եւ հավատքի եւ բարոյական առումով, եւ մարդիկ ընդամենը սահմանապակում են քրիստոնեությունը ինչ որ պապիկով, որը օրենքներ է տալիս եւ հետո պատժում է բոլոր նրանց, ովքեր այդ օրենքները համարձակվեն խախտելու, ինչ որ պրիմիտիվ դրա, հետո կգնանք դրախ եւ դրախտ, որովհետեւ օրենք ենք պահել կամ չենք պահել, եւ այդ ամենը բերվում է շատ այսպես պրիմիտիվ դաշտ, այդ դա Քլայվ Լյուիսն անվանում է ջրով բացված քրիստոնեություն։ Այս առումով մի հետաքրքիր պատմություն ունեմ, որ մի գիտաժողովի ժամանակ աթեիստ մեկը կար, այսինքն ինքն էր իրեն անվանում աթեիստ, բայց որպես այդպեսին աթեիստ չէր, այսինքն չէր տիրապետում աթեիզմի գիտությանը, եւ ես շատ հպարտ ամենտեղ ասում էր, ես աթեիստ եմ, բան։ Ասում եմ, իսկ ով է այն աստվածը, որին դուք չեք հավատում, այ ով է ձեզ քրիստոնեության աստվածը, որին դուք հրաժարվել եք հավատալ։ Եվ ինքը սկսում է պատմել իր պատկերացումները աստծո մասին, այս ջուր քրիստոնեության հետ կապված, ու ներկայացնում է այդ պապիկին պրիմիտիվ, հա, գաղափարների մեջ։ Ես ասում եմ, գիտես, փաստորեն, եթե դու աթեիստ ես, ես էլ եմ աթեիստ, որովհետև այն աստծուն, որին դու չես հավատում, ես էլ չեմ հավատում, ու սկզբունքորեն հնարավոր չէ հավատալ։ Բայց այն աստված, որը քրիստոնեության աստվածն է, որը կրողն է այն ամբողջի, ինչը կա աստվածաշնչում, եւ այն աստված, որը կա մեր հավատող հանգանակում, մեր դավանության մեջ, դու իրեն ուղղակի չես ճանաչում, որ հավատաս կամ չհավատաս։ Դու չունես գիտելիքն իր մասին, եւ սա արդեն ոչ թե աթեիզմ է, այլ տգիտություն։ Երանի նրան, ով առանց տեսնելու հավատում է։ Բայց նաեւ երանի նրան, ով որ տեսած, ով որ պատրաստ է փնտրել, պատրաստ է հարց տալ, պատրաստ է կասկածել, եւ երբեք չի փակում իր առաջ իր իսկ փրկության դեմ։ Այս շատ լավ ասացիք, կասկածները, որովհետև ինձ թվում է, չգիտեմ, մենք բոլորս մեկ-մեկ հարցնում ենք, մանավանդ այս դժվարին օրերը տեսնելով ասում ենք, Աստված իմ, որտեղ ես դու, որ Արցախից բռնյուժով այս երեխաներին եւ ծնողներին հանում են, Աստված իմ, որտեղ ես դու, որ մեզանից խլում են մեր ունեցածը, եւ ի վերջո որտեղ է Աստված այդ ժամանակ։ Պատերազմի ժամանակ ինձ հետ ծառայող զինվորներից մեկը, հենց պատերազմի դաշտում, շատ վրթոված, զոհեր էինք տեսել, շատ դաժան պահեր էինք տեսել, շատ վրդոված հարցրեց, բա ուրա քո Աստվածը, ասեցի, ստեղ էր նոր խրամատի մեջ, հիմա չգիտեմ։
Աստված մեզ հետ է, կամ էլի խոսքել կա, չէ, որ որտեղ էր Աստված, երբ մենք անցնում էինք հացերասպանության միջով, Տերզորի ճանապարհին մեզ հետ։ Այս գիրքը շատ լավ տալիս է այդ հարցի պատասխանը։ Աստված մեզ հետ է եւ Աստված միշտ քայլում է մեր ճանապարհներով։ Այստեղ ամբողջ խնդիրն է արդյոք մենք չենք շեղվում Աստծո ճանապարհներից։ Այսինքն մենք նախորդիվ խոսեցինք, չէ՞, ընտրության մասին, ինչն ես դու ընտրում։ Իսկ Աստված ճանապարհով ես դու գնում, որ այնպես անի, որ մենք ճիշտ ընտրություն ենք։ Դե էլ եմ ասել, Աստված մեզ ազատություն է տվել, եթե Աստված մեր փոխարեն պիտի ընտրի, բնականաբար մենք էլ պատասխանատվություն էլ չենք ունենա։ Աստված մեզ տվել է պատասխանատվություն, չի կարելի ընտրել մահը եւ հետո բողոքել, որ Աստված տվել է մեզ մահը։ Չի կարելի ընտրել մեղքը եւ հետո ասել, որ ինչու Աստված մեզ տվեց արհավիրք։ Մենք ընտրել ենք մեղքը, մենք ծափահարել ենք մեղքին, մենք ողջունել ենք որևէ ողջույնով մեղքին, հետո մահին, ասում ենք, հետո ասում ենք, վայ բա Աստված ուր է։ Աստված ձեզ ուղղորդել է դեպի բարին, Աստված կանգնած ասում էր, ժողովուրդ ջան, ինչ եք անում, եւ Աստվածաշնչով էր ասում։ Եվ իհարկե Աստվածաշնչով Աստված նաեւ ասում է, եթե դուք ընտրել եք մեղքը, եթե դուք Եսայու մարգարեության մեջ Աստվածաշնչում կա շատ հետաքրքիր տող այդ մեղքը ընտրած ժողովրդին, Աստված ասում է, ձեր վրա իշխանության պիտի բերեմ մանուկներին, ստախոսները պիտի իշխեն ձեզ։ Մենք միշտ ստանում ենք այն, ինչն ընտրում ենք։ Իսկ ստանում ենք այն, հնձում ենք, ոնց որ այդ հավիտենական ճշմարտությունը ժողովուրդը երբեք չի սխալվում, ազգը երբեք չի սխալվում։ Եթե իհարկե ժողովուրդը կրողն է բարոյական արժեքների, թե չէ, եթե ժողովուրդը կտրվում է այդ բարոյականության ակունքից, անշուշտ կարող է սխալվել եւ ի դեպ Քրիստոսին էլ խաչեցին ամենաժողովրդավար ճանապարհով։ Գնենք ինչու՞ ձեզ չասենք Տեր Թովմաս, որովհետեւ դեռ դուք ես ուրարակիր եմ, դա եկեղեցու խոնարհաստիճաններից մեկն է, երբ եկեղեցու սպասավորը ստանում է ուրար, եւ ուրարը եկեղեցական զգեստի հատված է, որոշակի նաեւ արտոնություն է դպիրներին եկեղեցու սպասավորության հետ կապված։ Հետագայում արդեն ուրարակիրը դառնում է սարկավակ։ Եվ արդեն դեռ սարկավակ չեք։ Այո։ Հետո արդեն կա քահանայական աստիճանը, ի դեպ քահանաներին է, որ ասում ենք Տեր, դիմում ենք որպես Տեր, այն իմաստով, որ ոչ թե Աստծո իմաստով, մեծատառով Տեր իմաստով, այլ այն իմաստով, որ իրենք են տիրություն անում իրենց հոտին եւ առաջնորդում դեպի Աստված, դեպի մեծատառով Տերը, կամ օրինակ հայր անվան հետ, հա, որ Աստված ասել է ոչ մեկին հայր մի կոչեք, այնուամենայնիվ մենք մեր պապային ասում ենք հայր, չենք ասում մենք ես հայր չենք ասում, որտեվ հասկանում ենք, որ կոնտեքստի խնդիր կա, մեծատառով հայր, Աստծո իմաստով հայր միայն Աստված է, իսկ փոքրատառով հայր բոլոր այն մարդիկ են, ովքեր հայրություն են անում մեզ, ինչպես Աստվածաշնչում Պողոս Առաքյալը իր աշակերտներից մեկին գրում է նամակում, գրում է որդիս եւ անդադար դիմում է որդիս, որդիներ եւ դուստրեր իմ, եթե ինքը որդին է, ուրեմն Պողոսն էլ հայրն է, փոքրատառով հայրը, այն իմաստով, որ մի անգամ աղանդավորներից մեկը սկսեց էլի վրթոված մեր քահանաներից մեկին ասել. «Ես ձեզ չեմ անվանելու Տեր, ես ձեզ չեմ անվանելու Հայր, որովհետև Աստվածաշնչում գրված է Տեր Հայրն», ասեց, «բայց ես ինքս քեզ թույլ չեմ տա ինձ անվանել Տեր եւ ինձ անվանել Հայր»։ Ինչու՞։ Ինքս էլ մի քիչ թասիբին կա, ոնց իրեն թվում էր, որ դա ինքնստինքյան իրեն տրված է, ինքն էլ հրաժարվում է, չէ՞, ասում է, «դու չես էլ կարող ինձ այդպես անվանել»։ Ինչու՞ ասես, որովհետև ես քեզ ոչ տիրություն եմ անում, ոչ էլ հայրություն, այլ որ կգաս դարձի, կգաս եկեղեցու ընտանիք, կլինես իմ որդին, այդ ժամանակ էլ արդեն կխոսենք հայրության։ Կարող ենք խոսել մեր ժամանակը վաղուց ավարտվել է, բայց միևնույն է, հաճելի է ձեզ հետ զրուցել, ձեզ քաջարողություն ես եմ շնորհակալ, եւ կարողանանք ձեր լուսավորչությունը տարածել բոլորիս մեջ։ Մենք զրուցում էինք բլոգեր Տավուշի թեմի երիտասարդաս պատասխանատու Թովմաս Ուրարակիր Առաքելյանի հետ։ Այո, մենք զրուցում ենք Նյումեգի եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի համատեղ հրատարակած նոր գրքի Crive Staples Louis-ի Զուտ քրիստոնեություն գրքի մասին։ Գիրքն արդեն վաճառքում է, կարող եք այն պատվիրել նաեւ online newmeg.am կայքից։